Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երեկվա գործողություններին, հա, խաղաղ երթեր ընթանում այստեղով, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից մեկը անդրադարձել էր, դրան նշում էր, որ այդ երթը իրականացնում են, բղավում են, ինչ որ հայտարարություններ են անում, տարածքում քնած մարդիկ կան, կանայք կան, երեխաներ կան, այդ նույն պատգամավորը կարծես թե մոռացել է, թե 2018 թվականին իրենք ինչպես էին գիշերվա ժամին կացաներին հարվածում, այդպիսով աղմուկ հաշվի չառնելով, որ տարածքում քնած մարդիկ կան, կանայք, տարեց մարդիկ, անհանգստանում են ժողովրդի համար։ Գիտեմ, դրա համար էլ Արցախը անձնեցին, որ շատ չանհանգստանում, մարդկանց էլ բնավեր դարձրեցին, հիմա մարդկանց համար են անհանգստանում։ Երես պաշտություն է մարդկանց կյանքն է, կեղծիքն էլ վրադիր, սուտն էլ առավել ևս։ Իրենք խոսելու տեղ չունեն ոչ մի բանի մասին, խոսելու տեղ և իրավունք էլ չունեն, ասում եմ, իրավունք էլ չունեն, թող մտածեն ձեռը կտրելու մասին։ Ստի պաշտամունքի մեջ են ես մարդիկ, կեղծիքի և ստի, անհանգստացել են, հա, քաղաքացիների համար։ Դու քաղաքացիներ ուր, դուք ուր։ Խնդրում եմ, երեկվա հավաքի հետ կապված ձեր գնահատական տվեք, գոհ էիք հավաքված մարդկանց քանակից, ի՞նչ արդյունք կտա, կարծում եք, 4 օրում կհասցնեք ինչ-որ բանի հասնել։ Մենք սահմանը դրել ենք, ժամկետը սահմանել ենք, մեզ համար գործընթացը սահմանել ենք, մնացածը Երևան ընթացքով։ Եթե պետք լինի ավել կմնա։ Ավել 4 օրից արդեն։ Տեսնենք, 4 օրը սահմանաժամկետն է, որ մենք դրել ենք, սահմանել ենք, կապած նաև քարորիայի հետ, նիստերի հետ, մնացածը հետո։ Այդ օրվա հետ կապած ինչ պլաններ ունեք, հենց խոսքս հասկացած կանի։ Ես օրվա մասին ձեզ չեմ ասում, որ մնաց այդ օրվա հետ։ Այսինքն երկարաժամկետ չեն պլաններ։ Այդ օրվա հետ։ Խոսքս չորեքշաբթի օրվա մասին։ Հա, օրը կգա, կտեսնենք։ Այո, այո, տեղում չենք որոշի, կգա, կտեսնենք։ Հա, մենք կտեսնենք։ Օրը կգա, դուք էլ կտեսնենք։ Շնորհակալ եմ, ակնհայտ է, որ ոստիկանական այս աննախադեպ քայլերը ուղված են նրան, որպեսզի թուլացվի ճնշումը ազգային ժողովի վրա, ի՞նչ եք կարծում, կաշխատի ոստիկանական այս մեթոդները։ Կտեսնենք։ Պարզապես ուզում էի ասել, որ եվ սա հետապնդման խնդիր է, պետք է հետաքննել ես հարցը, մեզ լուրեր են ասում, որ Դիլիջանում տարբեր մանկապարտեզ դպրոցներում, ովքեր մասնակցում են կամ համակրանք են հայտնել սրբազան պայքարին, տավուշնանումն այրենիքի, շարժմանը կանչել են և սպառնացել են հեռացնելու կամ դիմում գրելու գնալու համար։ Ներեցություն։ Ուրեմն, եթե նման դեպքը արձանագրված, մենք կստուգենք, իմանանք անշուտ ավելի վավերական կդառնա։ Եվ այո, մարդկանց ասելն, ուրեմն աշխատավարձ չենք վճարելու և այլն, որ սպառնալիքն էր։ Եթե նման դեպք կա, կհետապնդենք, կհասկանանք, կհետաքննենք, կիմանանք, թե ինչ է, և ուղղակի հանձնում եմ նաև տեղի բնակչության, իրավապահների ուշադրությանը, հատկապես դատախազությանը, տեղի, Դիլիջանի, որ հասկանալու համար նման բան եղել է կամ ոչ, մարդկանց ազատ կամքի վրա բռնանում են, թե ոչ, ճնշում են, թե ոչ, և ես գրեթե համոզված եմ, որ ճնշում են։
նշեցիք, այսօր ընդ ընթացքում ես հիշեցի քաղաքացիներից մեկը կրկին Դիլիջանից էլի մեզ դիմել էր նշելով, որ իր որդին եկել ողջունել է ձեզ, դրա հետևանքով նրա մորը մանկապարտեզից ազատել են աշխատել։ Նույն հանկերքն է, նույն պատմությունն է։ Եվ ժողովրդավար երկրում ենք ապրում, շատ մեծ ժողովրդավար, որտեղ միայն ժողովրդավարությունը պաշտպանողները ոստիկաններն են, շատ պարզ պատկերով, առիթ օգտագործելով, թեպետ ես ուղի եթերով իմ մոտից ասել եմ, բայց առիթ օգտագործելով ուզում եմ կոչ անել, բոլոր են պատիվ և ինչպես ժողովուրդն ասում են, նամուս ունեցող, թասիբ ունեցող մարդկանց, տղամարդկանց հատկապես, տղաներ, տղամարդիկ, ովքեր ես ամբողջ ժամանակաընթացքում ինչ ասես ասել են ես մարդուն, ինչ ասես, և իր արբանյակներին, և սպասում եմ իրեն, ժամը երեքանց կես, են երկի բարերը կա, չէ, ով որ քաջը ինչ կսպասի, արդեն ժամանակն է թող գա, պատիվ ունեցողը թող գա, իսկապես, այդ շատ են սիրում ասել, թասիբ, թասիբ, հայի թասիբ, հիմա սպասում եմ այդ բոլոր տղաներին ու տղամարդկանց, բոլորին, ժամը երեքանց կես, հիմա է ժամանակը, խաղալու ժամանակ չկա, ոչ ինքնա դրսևորվելու, ոչ կեղծ քննարկումներ անելու, ժամը հիմա է, ամեն ինչ, մոռացեք, մի կողմ դրեք, եթե իսկապես հայրենիք ունեք, սեր ունեք, աստված ունեք, և մտահոգություն ունեք նաև, և նաև անհանդուրժելի է ձեզ համար այս վիճակը, ժամը երեքանց կես, հատկապես տղաներին ու տղամարդկանց եմ ասում, թասիբով մարդկանց, հետո իմ հետ թասիբների մասին, պատիվների մասին չխոսակ,